Բաքվի զինվորական դատարանում դատավոր Զեյնալ Աղաևի նախագահությամբ տեղի ունեցել Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի շինծուքր գործող դատական նիստը։ Ադրբեջանական լրատվամիջոցների հաղորդմամբ նրան տրամադրվել է թարգմանիչ ռուսերենով, նաև նրա կողմից ընտրված փաստաբան։ Նիստի սկզբում դատավորը իբր տուժողներին, որոնք առաջին անգամ են մասնակցել դատավարությանը, բացատրել է նրանց իրավունքներն ու պարտականությունները։ Այնուհետև Ռուբեն Վարդանյանն առարկություն է հայտնել գործը քննող դատավորների կազմին, նշելով, որ նախորդ դատական նիստերում իր որոշ միջնորդություններ չեն բավարարվել։ Աղաևը չի բավարարել միջնորդությունը։ Պետական մեղադրող Տարան Մամեդովան հարցեր է ուղղել Լեռնային Ղարաբաղում ականապատման այնտեղ զենքի փոխադրման մասին, այդ թվում Հայաստանից։ Ռուբեն Վարդանյանը հրաժարվել է հարցերին պատասխանել։ Ավելի ուշ հարցաքննվել են վկաները, որպես վկա ցուցմունք է տվել իբրև Արցախում բնակվող հայ ազգի Կամո Էդուարդի Հայրապետյանը։ Նա նշել է, թե Ռուբեն Վարդանյանի Ստեփանակերտ հարցնելուց հետո նրա միջոցներով ականապատման աշխատանքներ են իրականացվել, հականները Ղարաբաղ են տարվել Լաչինով Հայաստանից։ Նշվել է նաև, թե իբրև Ռուբեն Վարդանյանի ֆինանսավորման արդյունքում ստացվել է ընդհանուր առմամբ 3 ռազմական պահեստ, 2-ը Ստեփանակերտի շրջակայքում, 1-ը Ասկերանում։ Վկան ասել է, թե մինչ Ռուբեն Վարդանյանի Ղարաբաղ գնալը հայ բնակիչների շրջանում լրջորեն քննարկվել է իբր Ադրբեջանին ինտեգրվելու հարցը։ Մարդիկ փորձել են հարաբերություններ հաստատել Ադրբեջանի հետ։ Նա նշել է, թե Ռուբեն Վարդանյանը Ստեփանակերտ քաղաք է եկել 2022-23 թվականներին եւ այդտեղ սկսել է Ադրբեջանի դեմ քարոզչություն։ Հետո ցուցմունք է տվել կրկին հայ ազգի Մուշեղ Գրիգորյանը։ Նա ասել է, թե Ռուբեն Վարդանյանի Արցախի պետնախարար նշանակվելուց հետո սկսել է իբր վարձկանների հավաքել, որոնք ռազմական պատրաստություն են ացել Խոջալուում գտնվող հատուկ ճամբարում։ Հետո ցուցմունք են տվել իբր տուժողները։ Տուժողներից յուրաքանչյուրը դատարանին խնդրել է խստագույն պատիժ սահմանել Ռուբեն Վարդանյանի նկատմամբ։ Հաջորդ դատական նիստը նշանակվել է մարտի 18-ին։ Իզորացություն Ռուբեն Վարդանյանի հացադուլ հայտարարած Մանեթ Հանդիլյանը հայտարարել է Ռուբեն Վարդանյանի ընտանիքն իրեն ու իր հետ հացադուլ հայտարարած անձանց հորդորել են դադարեցնել բողոքի այդ ձևը, որպեսզի Ռուբենը Բաքվի բանտում իրեն ված չզգա, ամուր մնա։ Մանեթ Հանդիլյանը ընդգծել է նաև հացադուլը դադարեցնելով գերիների վերադարձին ուղղված պայքարը չի ավարտվելու, ընդհակառակը ակտիվ գործողությունների փուլ է մտնելու։ Այս 2 օրը երեկ եւ այսօր մենք զրույց ենք ունեցել Ռուբեն Վարդանյանի ընտանիքի հետ։ Բարբերաբար ենք խոսում, բայց այս 2 օրը նրանք մեծ հետ խոսեցին այլ բովանդակության։ Հարգարժան իր կինը հարգարժան տիկին Վերոնիկա Զոնաբենդը եւ քույրը շատ սիրելի տիկին Մարինա Ալեսը մեզ խնդրել են դադարեցնել հացադուլը։ Մեզ հորդորել են ուժեղ պահել Ռուբենին, որպեսզի հանկարծ այստեղ մեր քայլով որևէ կերպ նա այնտեղ ված չզգա նաև մեզ համար, այնտեղ է լինի ամուր ուժեղ նաև մեզանով։ Նրանցից առավել որևէ մեկս չենք ուզում նրա վերադարձը, սա երկրորդ կարծիք այստեղ չկա։ Եվ հետևաբար մենք խոսելով իրենց հետ խոստացել ենք, որ կդադարեցնենք հացադուլը եւ Տիկին Ալեսը նաև խնդրանք ուներ, նաև պատրաստ էր հրապարակային այդ մասին ասել, եթե կա ձայնագրությունը, կուզեմ մի փոքր լսեք, թե այդ տաղանդաշատ կոմպոզիտորը, մարդը, քույրը, ինչպես է մեզ բոլորիս գոտեպնդում, չնայած որ տեսնում է, թե իր եղբայրը ինչ վիճակում է, բայց նա ճանաչում է իր եղբորը եւ նրա սկզբունքայնությունը գիտի։ Եթե կմիացնես, կուզեմ ուղղակի դուք էլ իմանաք, թե ինչպիսի մարդկանց հետ գործ ունենք։ Շատ անկեղծ առաջին հերթին շնորհակալ եմ քո կատարված ազնիվ գործողության համար, որովհետև ճաղերի այն կողմում գտնվողի համար այդ գործողությունը դա միակ հնարավորն է։ Մենք այս կողմից գտնվելով դա ծայրահեղ, բայց պարտավորեցնող գործողություն է այն առումով, որ դու պետք է լինես ոգի շնչող եւ ամրացնող ուժ այս կողմից։ Հասկանում ես, մենք իրավունք չունենք այս կողմից լինել ճանաչած։ Դա իր համար սարսափելի բան կլինի այդ հասկանալը ու զգալը։ Անդրադառնալով Բաքվում Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի դեմ ցուցմունք տված հայերին ապրելու երկիր կուսակցության համահիմնադիր Մեսրոպ Առաքելյանը ասել է, որ դա շոուի հերթական մաս է կազմում։ Ակնհայտ է, որ ճնշումների արդյունքն է այդ մարդկանց պատրաստի տեքստերը տվել են, որ խոսեն այդպես։ Առաքելյանը նշել է, որ անձամբ չի ճանաչում այդ մարդկանց, բայց նրանց վարքագիծն ադեկվատ չէ։
Այդ մարդկանցից մեկը նաև ադրբեջանական մեդիայի հերոսներից մեկն է եղել ու պարբերաբար հենց հակահայկական ուղերձներով է հանդես եկել։ Եթե Ադրբեջանը փորձում է նման վկաներով հասկանալ Ռուբեն Վարդանյանի եւ մյուսների գործունեությունը ինչ է եղել, դրա համար կարող է ոչ թե այս 1-2 մարդկանց, այլ 100,000-ավոր արցախցիներ կան, որոնք իրենց կարծիքը Ռուբեն Վարդանյանի եւ Արցախում տեղի ունեցածի մասին միշտ արտահայտում են։ Ու եթե արդար դատավարություն է, այդ մարդկանց խոսքն էլ հիմք ընդունեն։ Ակնհայտ է, որ կքանդվի այդ ամենը եւ այդ երկու այսպես կոչված հայերի ասածները։ Դատավարության մնացած մասն ուղակի խայտառակություն է ֆանտաստիկայի ժանրից։ Ֆրանսիական հեղինակավոր Ֆիգարո պարբերական անդրադարձել է Ադրբեջանի կողմից 2023 թվականի Արցախի գրավման ժամանակ այլ ղեկավարների հետ գերեբարված Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի հացադուլին։ Ադրբեջանական լրատվամիջոցներից մեկի հրապարակած լուսանկարում նա շատ նիհար տեսք ունի, գրում է թերթը։ Նշվում է, որ նրանց, որոնք գիտեին Արցախում, Հայաստանում եւ նրա սահմաններից դուրս հայտնի Ռուբեն Վարդանյանի կլոր ու կեսուրախ դեմքը ադրբեջանական պետական լրատվամիջոցների կողմից ցուցադրված ռազմագերում լուսանկարը դժվար թե որևէ մեկին անտարբեր թողնի։ Ֆրանսիայում Արցախի նախկին ներկայացուցիչ Հովհաննես Գևորգյանն էլ նշել է, կասկած չկա, որ Ադրբեջանի նախագահը պատրաստ է թույլ տալ, որ Ռուբեն Վարդանյանը մահանա։ Ամերիկացի քրիստոնյա առաջնորդների կոալիցիան նամակ է եղել նախագահ Դոնալդ Թրամփին կոչ անելով վճռական քայլեր ձեռնարկել Ադրբեջանի իշխանությունների կողմից պահվող 24 քրիստոնյա պատանների 23 հայ եւ 1 կրոնափոխ ադրբեջանցի քրիստոնյայի ազատ արձակման համար, հայտնում է Christian Newswire.com-ը։ Մենք հավատում ենք, որ նախագահ Թրամփը միակն է, ով կարող է փրկել քրիստոնյա պատաններին։ Գրեթե 2 տարի առաջ Ադրբեջանը էթնիկ զտումներ է իրականացրել ավելի քան 120,000 քրիստոնյա հայերի նկատմամբ, սակայն Բայդենի վարչակազմը հրաժարվել է քայլեր ձեռնարկել։ Այդ ժամանակից ի վեր 23 քրիստոնյա հայ պատաններ եւ 1 կրոնափոխ ադրբեջանցի ենթարկվում են խոշտանգումների։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեին միակ կազմակերպությանը, որին թույլատրված է ստուգել նրանց վիճակը, վերջին օրերին հրամայվել է լքել երկիրը։ Բաքվում տեղի ունեցող դատավարության շրջանակներում Ադրբեջանը քարոզչական առումով բավականին վտանգավոր ուղերձներ է փոխանցում եւ հայաստանյան հանրությանը եւ միջազգային լսարանին, ասում է Տիգրան Աբրահամյանը։ Նրա խոսքով շատ դեպքերում դրանք այնպես խնամքով են քողարկվում, որ այդ ռումբերը նույնիսկ հայաստանյան տեղեկատվական տիրույթում դրական լույսի ներքո են շրջանառվում։ Իսկ եթե նույնիսկ խնդրահարույց լինելը ֆիքսվում է, դրա վտանգավորությունն իր ամբողջ ռիսկայնությամբ չի ընկալվում։ Անհրաժեշտ է շատ զգույշ եւ նրբանկատ գործել Բաքվից շրջանառվող տեղեկատվության հետ, որովհետեւ 1-2 իրականությանը մոտ տեղեկատվությունից հետո ակնհայտ կեղծ ու վտանգավոր թեմաներ են սղացնում։ Իրավիճակը մեզ համար չափազանց վտանգավոր է դառնում հատկապես այն պատճառով, որ հայաստանյան կառավարիչները տեղեկատվական անվտանգության ապահովման իրենց գործառույթն ամբողջությամբ տապալել են, խիստ խոցելի դարձնելով մեր հասարակությանը։ Ու սա վերաբերում է ոչ միայն կեղծ դատավարությանը, այլև Ադրբեջանից կիրառվող տեղեկատվական քաղաքականությանն իր ամբողջության մեջ։ Պաշտոնական այցով Հայաստան է ժամանել Նիդերլանդների արտաքին գործերի նախարար Կասպար Վելկամպը։ Նախարարները ստորագրել են Հայաստանի եւ Նիդերլանդների թագավորության միջև ռազմավարական գործընկերության մասին հռչակագիրը։ Միրզոյանը ընդգծել է, որ այս փաստաթղթի ստորագրումը երկու երկրների հարաբերությունները բարձրացնում է նոր եւ պարտավորեցնող մակարդակի ոլորտախթանի բազմակողմանի գործակցությունը։ Հայաստանի եւ Նիդերլանդների միջև ռազմավարական գործընկերությունը որևէ մեկին դեմ չէ, սա Ադրբեջանի դեմ չէ, Թուրքիայի դեմ չէ, հայտարարել է Նիդերլանդների արտաքին գործերի նախարարը։ Վելկամպը պատասխանել է նաեւ Բաքվում ապօրինաբար պահվող հայ գերիների ճակատագրի մասին հարցին։ Thank you very much. Thank you for the questions. Գերիների հարցը կշարունակենք բարձրացնել Նիդերլանդներում եւ Եվրամիությունում։ Արդար դատավարության նրանց իրավունքները պետք է պահպանվեն։ Նրանք պետք է պաշտպանված լինեն ըստ հավուր պատշաճի, միջազգային օրենքներին համապատասխան։ Քննարկվում են խաղաղության պայմանագրի տեքստի շրջանակներում եւ հետեւաբար, եթե համաձայնեցվում են, կարող են եւ պարտադիր պետք է կիրառվեն պայմանագրի ստորագրումից եւ ուժի մեջ մտնելուց հետո։ Այո, մենք քննարկում ենք նաեւ այնպիսի դրույթներ, ինչպիսիք են օրինակ Հայաստան-Ադրբեջան միջպետական սահմանին 3-րդ կողմերի ուժերի բացառումը, այո, մենք քննարկում ենք միմյանց նկատմամբ միջազգային իրավական հարթակներում վեճերից, հայցերից, գանգատներից հրաժարումը եւ եթե համաձայնվեցվի ստորագրվի եւ մտնի ուժի մեջ, այս կետերը, ինչպես եւ մնացած բոլոր կետերը, ենթակա են պարտադիր կատարման։ Մենք արդեն մեր մոտեցումը ադրբեջանական 12-րդ առաջարկի 12-րդ խմբագրության վերաբերյալ հայտնել ենք եւ առաջիկայում հնարավորություն կունենանք ադրբեջանական կողմի հետ քննարկել այդ մոտեցումը եւ ընդհանուր առմամբ այդ համաձայնագրի ստորագրման
համաձայնեցման, ստորագրման, ավերացման հետ կապված բոլոր հարցերը։ Հնդկաստան պաշտոնական այցի շրջանակներում Հայաստանի արտգործնախարար Արադ Միրզոյանը հարցազրույց էր տվել տեղական արտաքին քաղաքական թեմաների լուսաբանման հարցում առաջատար Վիոմ լրատվամիջոցին։ Արտգործնախարարը պատասխանել է Հայաստան-Հնդկաստան երկկողմ օրակարգի զարգացման մեծ ներուժ ունեցող ուղղությունների միջազգային հարթակներում փոխաջակցության, նաև Հարավային Կովկասում խաղաղության հաստատման ջանքերի վերաբերյալ այլ տարածաշրջանային ու միջազգային օրակարգի հարցերի։ Ակնհայտ է, որ պաշտպանությունն այն ուղղություններից, այն ոլորտներից մեկն է, որտեղ մենք շատ սերտ գործակցություն ունենք Հնդկաստանի հետ, եւ ես ենթադրում եմ, որ այս գործակցությունը շարունակաբար կխորանա, բայց ես կցանկանայի նշել, որ այս գործակցությունը եւ մասնավորապես Հնդկաստանում արտադրված որոշ հատուկ սարքավորումների ձեռքբերումը Հայաստանի կողմից նախատեսված չէ օգտագործվելու կամ այնուամենայնիվ որևէ այլ իմաստով այն ուղղված չէ որևէ այլ երրորդ կողմի դեմ։ Դուք հավանաբար տեղյակ եք, որ Հայաստանն ունի խաղաղության օրակարգ։ Մենք ներգրաված ենք խաղաղության բանակցություններում մեր արևելյան հարևանի հետ, բայց նաև ընդհանուր առմամբ մենք շատ կենտրոնացած ենք խաղաղություն եւ կայունություն հաստատելու եւ մեր հարևանների հետ հարաբերությունները կարգավորելու վրա։ Ադրբեջանը օկուպացված Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտում քանդել է կառավարության շենքը։ Տեսանյութը տարածվել է տելեգրամյան ալիքներով։ Ավելի վաղ Բաքուն քանդել էր ազգային ժողովի շենքը։ Ադրբեջանը համագործված կերպով Արցախում ոչնչացնում է նաև ամբողջական բնակավայրեր, եկեղեցիներ, գերեզմանատներ եւ հայկական ժառանգության այլ հետքեր։ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան էջում կարճ տեսանյութ է տարածել կից գրառմամբ, որ հարցազրույց է տվել թուրքական լրատվամիջոցների ներկայացուցիչներին։ Ըստ որոշ տեղեկությունների Փաշինյանը խոսել է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման, սահմանն առանց նախապայմանների բացելու մասին, նաև ցեղասպանության ճանաչման պատմությունը վերանայելու, մեղրիով երկաթուղային անխոտ շնդոտ բեռնափոխադրում ապահովելու պատրաստակամության մասին։ Ըստ էության հաստատվում են լուրերը, որ Փաշինյանը սերտ ճկումներ ունի Թուրքիայի նախագահ Էրդողանի հետ եւ պատրաստ է իր իշխանությունը պահելու դիմաց Ռուսաստանին փոխարինել Թուրքիայով։ Ռուսական կողմը չի բացառում առաջիկա մի քանի օրվա ընթացքում շփումները ԱՄՆ ներկայացուցիչների հետ հաստատել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան առանց օրը հստակեցնելու։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մարտի 11-ին Ջիդայում տեղի ունեցած բանակցություններից հետո հայտարարել է, որ ԱՄՆ պատվիրակները Ուկրաինայի հարցով այսօր կամ վաղը կհանդիպեն Ռուսաստանի ներկայացուցիչների հետ։ Ամերիկյան հեղինակավոր պարբերականները հաղորդում են, որ այս շաբաթ նախատեսվում է մերձավոր արևելքի հարցերով Թրամփի հատուկ բանագնաց Սթիվ Ուիկթոֆի այցը Ռուսաստան։ Դոնալդ Թրամփն էլ ըստ Reuters-ի հույս է հայտնել, որ այս շաբաթ կխոսի Պուտինի հետ։ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի խոսքով գնդակն այժմ Ռուսաստանի դաշտում է։ Սաուդյան Արաբիայում տեղի ունեցած բանակցություններից հետո Վաշինգտոնն ու Կիևը համատեղ հայտարարել են, որ Ուկրաինան համաձայնել է ընդունել անհապաղ 30-օրյա հրադադարի մասին Միացյալ Նահանգների առաջարկը եւ քայլեր ձեռնարկել Ռուսաստանի ներխուժումից հետո կայուն խաղաղության վերականգնման ուղղությամբ։ Ի պատասխան Վաշինգտոնը խոստացել է Կիևին անհապաղ վերացնել հետախուզական տվյալների փոխանակման արգելքը եւ վերականգնել ռազմական օգնությունը։ ԱՄՆ նախագահը նաեւ հայտարարել է, որ Զելենսկուն նորից կհրավիրի Սպիտակ տուն։ Կիևն ու Վաշինգտոնը նաեւ պայմանավորվել են, որքան հնարավոր է շուտ Ուկրաինայի օգտակար հանածոների մասին համաձայն ստորագրել։ Նշվում է նաև, որ ԱՄՆ-ն կվերսկսի հետախուզական տվյալների տրամադրումը Կիևին, նաև կվերսկսվի ռազմական օգնությունն Ուկրաինային։ Ուկրաինան պատրաստ է խաղաղության, Ռուսաստանը պետք է ցույց տա իր պատրաստակամությունը, հայտարարել է Ուկրաինայի նախագահը։ Ամերիկացիների հետ հանդիպման մեր ուկրաինական առաջարկը 3 բան էր՝ հրադադար երկնքում, հրադադար ծովում եւ իրական միջոցներ վստահություն հաստատելու այս ամբողջ իրավիճակում, որտեղ դիվանագիտությունը շարունակվում է, առաջին հերթին գերիների ազատում։ Ամերիկյան կողմը հասկանում է մեր փաստարկները, ընդունում է մեր առաջարկները եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նախագահ Թրամփին մեր թիմերի զրույցի կառուցողական բնույթի համար։